Բարի օր, ժողովուրդ ջան, Գյումրիից։ Էն օր նոր էս Ղասաբյանների տան մասին կպատմեի, մոռացա ստեղ տեղնենց տունը ցույց տա, էլի շատ հետաքրքիր տուն է։ Դիա լավ է։ Ռոբերտն է դուռը կայնած է, հին մեր ապրողներից է։ Как раз հարցնենք, ինքը լավ բաներ, բարի օր, Ռոբերտ ջան։ Լավ եք։ Հա։ Այսօր է մարտի 8-ը, ձեր կանանց տոները կշնորհավորես։ Գիտես ինչ, ես Ղասաբյանների տների մասին կպատմեի էն օրը։ Մոռացա տեղլենց են տունը ցույց տայի, էլի, դու է հին ապրող ես, կարող եմ երկու բառ ասես, սիկ։ Արի, էս կողմից կայնիմ։ Այնիկ, այսինքն այն գլուխը, տսիկ, տսիկ, իմը, սե մերևինը, Ահա։ մի, սե իրար աղբրդան տներ են եղել։ Հա։ Բանը, սիկ Անտոն աղայի տունն է եղել, ճիշտ է։ Անտոն աղայի տունն է, դե 13 տարած։ Հա, այդ թիվը, բայց երևի քիչ իմ սխալ է 13 գրած։ թիվ է, 13։ 13 է գրած, Հա, էլի բան։ 13։ Անտոն աղայի տներն է եղել։ Էս մասը ես իշքան գիտեմ, հետո է սարք, որովհետև ինքը 1870 թվերի տներ է։ Երևի այդ թիվը։ 65 даже, 65 թվի տներ է։ 13 թվի տուն է։ Հետո սիկ ավելցրած է։ Ռիման շտե ծախեց ուրիշի։ Հա։ Ռիման էլ Աշոտի աղջիկն էր, ճիշտ է։ Մարոցոցյա էլ ստեղ կապրեին Սուսանի հետ, Հա, հիշես։ Հա։ Սուսանը կա, չէ՞։ Չգիտեմ, չեմ կրասել։ Հա։ Դե Ռիման էլ է ծախել, էլ են ծախել, մի առանձին առանձին։ Հա։ Իմ աներանց տունն է եղել իմաց։ Ահա։ Աներան կդով են եղել։ Դե իրանք գեղից են եկել են քաղաք են առել։ Հա։ Այսինքն վերևի տուն երկու աղբոր տուն է, աներանց տները։ Հա, այնտեղ լենց տունն որ կսեն, դիք Ամիսիկ է, вообще էս տունը, իմ տունը սեն վերևի տունը, Հա։ երկու աղբոր տունը, իմ աներոց ու աներո աղբոր տունն է, իրանք էլ են ծախե գնացել։ Միսիկ իմ աներանց տունն է, աներս չկա, ես եմ։ Հա։ Աստու մեծ փեսեն եմ, ես կապրեմ, Հա, հա։ 30 տարի։ Մայրի տղա ենք իրար, էլի վաղսա։ 30 տարի ստեղ կապրեմ։ Էս դեմն է խորարծարն էր, չէ՞։ Գիշեմ, աստեղ մեր սաղ հայտնի չեմպիոնները ստեղ են։ Գյոզալ խորարծարը դարձրին միլիցիա։ Միլիցիա դարավ, դի անտեղ շենքը սարքին, այս շենքը չկար, ստեղ զաբոր էր, հետևը պլաշյատկի Կային էր, կային էր, դեմը խորարծարն էր։